Բարի երեկո բարեկամներ, ՀեռուստաLIVE-ն է շարունակում Արցախի հանրայինի եթերը։ Մենք շարունակում ենք վերապրել, վերհիշել Արցախյան 44-օրյա պատերազմը եւ դրան հաջորդած 1 տարին եւ 44-օրյա պատերազմի տարելիցին նվիրված ամենատարբեր միջոցառումներն են կազմակերպվում։ Սեպտեմբերի 28-ին համազգային հայ կրթական մշակութային միության Արցախի գրասենյակի ու Արցախի պետական համասարանի գրականության եւ ժուրնալիստիկայի ամբիոնի հետ համատեղ կազմակերպվել է հնչող ձայներ եւ պատերազմի դուրը գրքերի շնորհանդեսը։ Հնչող ձայներ գրքում ընդգրկված են 44-օրյա պատերազմում զոհված Վարդան Ամալյանի, Արտակ Բարսեղյանի, Շիրակ Գասպարյանի, Ավետիք Կարճիկյանի, Տիգրան Հարությունյանի, Արեն Հովանիսյանի, Վաչագան Մանուկյանի, Սուրեն Մելիքբեկյանի, Շանթ Նավոյանի, Հայասեր Հովսեփյանի եւ Արցախյան առաջին պատերազմում զոհված Արցախցի բանաստեղծ Կոմիտաս Հակոբյանի ստեղծագործությունները։ Գիրքը հրատարակվել է համազգային հայ կրթական մշակութային միության Երևանյան գրասենյակի նախաձեռնությամբ։ Պատերազմի դուրը գրքի հեղինակ Վիտալի Պետրոսյանին 3 հյուրընկալել էր իմ գործընկերուհի Մարիանան, իսկ այսօր տաղավարում զրուցելու ենք հայ կրթական մշակութային միության Երևանյան գրասենյակի տնօրեն Ռուզաննա Առաքելյանի եւ համազգայինի Արցախի գրասենյակի ներկայացուցիչ Հերմինե Ավագյանի հետ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնել Հերմինեին հերթական անգամ, ձեզ առաջին անգամ տիկին Ռուզաննա մեր տաղավարում եւ առիթնել իհարկե շատ հաճելի է, որ նոր գիրք ունենք, որ ստեղծագործողների ստեղծագործություններ հասանելի կդառնան ընթերցասեր հասարակությանը, բայց արի ուտես, որ սրան նախորդում է մեկ բայց, դրանք այն նահատակ մեր քաջորդիների ստեղծագործություններն են, ովքեր իրենց կյանքը չեն խնայել։ Եվ ուզում եմ այս կարևոր նախաձեռնությունից խոսենք մի փոքր անց, մինչ այդ պարզապես անդրադառնանք մեկ օր առաջ, այսինքն սեպտեմբերի անմիջապես 27-ին հենց Ստեփանակերտի պատկերասրահում կայացած շնորհանդեսին, խոսքը Դավիթ Ղարամանյանի լուսանկարների, այո, լուսանկարների ցուցահանդեսի բացման շնորհանդեսի մասին է պատերազմի աչքերը։ Մենք այնքան լսել ենք արդեն այդ մասին, որովհետև պատերազմի ընթացքում մենք անընդհատ առնչվում էինք այսպես թե այնպես Դավիթի ֆոտոների հետ, լուսանկարների հետ, եւ նաեւ Երևանում ամիսներ առաջ տեղի ունեցավ եւ վերջապես արդեն Ստեփանակերտում է։ Հերմինե, որպես կազմակերպիչ այս ցուցահանդեսի, պիտի խնդրեմ համեմատել պարզապես զգացողությունները Երևանում ցուցահանդեսի բացման եւ արդեն Արցախում։ Նարեջան, նախ շնորհակալ եմ, որ մշտապես հետևում եք համազգայինի գործունեությանը եւ պարբերաբար անդրադառնում եք մեր միջոցառումներին։ Այո, ցուցահանդեսը, որի լուսանկարների հեղինակը լուսանկարիչ Դավիթ Ղարամանյանն է, եւ պատերազմի 44 օրերի ընթացքում Դավիթը անընդհատ նկարել է թե առաջնագիծը եւ թե թիկունքը, ու այդ լուսանկարները այսօր կարևոր փաստավավերագրական նյութ են ներկայացնում թե մեզ համար, թե դրսի համար, դրսին ներկայացնելու համար, եւ այդ է պատճառը, որ համազգայինի նախաձեռնությամբ կյանքի կոչվեց այդ ցուցահանդեսը, որը կրում է պատերազմի աչքերը խորագիրը։ Երևանում, այո, ճիշտ եք, գառնանը կազմակերպվեց։ Նշեմ, որ երկար էինք մտածում, արդյոք սկզբում Արցախում անենք, այն թե Երևանում բացում անենք, քանի որ երկար մտածեցինք ու եկանք այն եզրակացության, որ սկզբից Երևանում անենք, քանի որ այստեղ տարածքը շատ փոքր է եւ անընդհատ ամեն քայլափոխի առնչվում ես այդ ցավի հետ, եւ այդ լուսանկարներում էլ ցավը շատ է, բոլոր մեզ ծանոթ դեմքեր են, շատ դեմքեր մեզ ծանոթ են, շատ տներ, որտեղ որոնք ավերված են, մարդիկ, չգիտեմ, այդ դեմքերը բոլորը մեզ հարազատ, մեզ ծանոթ դեմքեր են, որոնցից շատերին առնչվել ենք, ճանաչել ենք, մեր հարևանն է, մեր ծանոթն է, մեր ընկերն է։ Որոշեցինք միաժամանակ հետո Արցախում կազմակերպել այս շնորհանդեսը, ցուցահանդեսի ներողություն, եւ քանի որ սեպտեմբերի 27-ին լրացավ պատերազմի 1 տարին, Դավիթը առաջարկեց հենց այդ օրը կազմակերպել ցուցահանդեսը։ Իհարկե շատ նկարներ, որոնք ներկայացված են Երևանյան ցուցահանդեսին, եւ այսպես ասած բարի զբունի մաստով սահմռկեցուցիչ տեսարաններ էին ներկայացնում
այդ նկարները Արցախում չենք ներկայացրել։ Խնայել ենք իհարկե ճակերտավոր, դա պահում ենք դրսի համար։ Դա մեր ցավն է, բայց դրսում չգիտեն մեր ցավը կամ չեն ուզում իմանալ, եւ դա պահում ենք դրսի ցուցահանդեսների համար, իսկ մենք գիտենք եւ հերթական անգամ կստացվեր աղլեցնել վերքի վրա պարզապես։ Ասեմ, որ երբ որ այս ցուցահանդեսի գաղափարը ծնվեց եւ նամակոդիմեցինք մեր կենտրոնական վարչությանը, որպեսզի հովանավորեն, վարչության առաջին արձագանքը եղավ այն, որ արդյոք արժե ցավի մեջ գտնվող ժողովրդին նորից այս ցուցահանդեսով հիշեցնել այդ ցավի մասին։ Բայց ես պատասխանեցի, որ այո, ցավը շատ է այդ նկարներում, բայց այդ նկարները այնքան ասելիք ունեն, թե մեզ և թե հատկապես դրսին, որ եւ դա մեր պատմության, մեր կյանքի մի կարևորագույն անջնջելի հատված է, որը շատ խոսուն է եւ դա վավերագրություն է, որը պետք է ներկայացնել։ Ու այդպես ծնունդ առավ ցուցահանդեսը, մոտ 100 լուսանկար է ներկայացվել ցուցահանդեսին, ու ինչու են կոչվում պատերազմի աչքերը, որովհետեւ այդ ցուցահանդեսի յուրաքանչյուր նկարից այսպես տարբեր հայացքներով մեզ է նայում պատերազմը։ Շատ դժվար է, նորից եմ ասում, նայել պատերազմի աչքերին, բայց դա պետք է, որովհետև ամեն մի նկար ասելիք ունի մեզ, և ամեն մի նկարի կողքով անցնելիս պետք է շատ զգուշ անցնել, մտածելով, խորհելով, դասեր քաղելով անցնել այդ լուսանկարների կողքով։ Մանավանդ որ ցավոք այդ լուսանկարների հերոսներից շատեր այսօր չկան, և գուցե դա հենց այն վերջին իրենց խոսուն հայացքներ, վերջին, չգիտեմ, ժպիտներ, որ պարզապես Դավիթին հաջողվել է անմահացնել։ Եվ տեղեկացնենք նաև, որ ցուցահանդեսը Ստեփանակերտի պատկերասրահում շարունակելու է լինել մինչև հոկտեմբերի 12-ը, այնպես որ ցանկացողները կարող են պարզապես այցելել և շփվել մեր հերոսների հետ։ Անդրադառնանք նաև հնչող ձայներ գրքին, և ուզում եմ դուք պատմեք, ինչպես ծագեց գաղափարը և ինչպես հենց այս ստեղծագործողների ստեղծագործություններն ընդգրկվեցին այս ժողովածում։ Ես թերթում եմ ուղղակի գիրքը և յուրաքանչյուր այսպես edge-ի հետ այնքան զգացմունքներ, նախ ասենք, որ ամենքի համար առանձին, ուրեմն, կալուսանկար, նրանց կենսագրություն, մեր հեռուստադիտողները տեսնեն, և ապա ստեղծագործություններից ընտրանի, և պարզապես ես հասցրեցի 1-2-ը արագ ընթերցել, աչքի անցկացնել, դրանք այնքան հուզիչ են, այնքան ի սրտե են, և ցավոք երբեմն այնքան այսպես տիպական ու բնորոշ են, կարծես թե ինչ-որ մոգական կանխատեսումներ են նաև իրենց մեջ պարունակում, խնդրեմ։ Շնորհակալ եմ այս առիթը ընձեռելու համար, ասեմ, որ այդ ամբողջ պատերազմի ընթացքում ամեն օր գրեթե մտածում էինք ինչ կարելի անել, և այս մտահղացումը իհարկե շատ ավելի ուշ եղավ, որտեղ մենք նաև զբաղված էինք օգնության հարցերով Հերմինեի հետ միասին, Արցախից տեղահանված մեր հայրենակիցներին ինչ որ ձևով սատարելու, նրանց կողքին լինելու, թեկուզ հոգեպես գրասենյակում կարելի ասել ուղղակի եռուզեռ էր, և մենք միասին նաև գտանք այն ընտանիքները, որոնք ծայրահեղ նյութական օգնության կարիք ունեին, իսկ հետո արդեն, երբ որ մի փոքր ժամանակ ունեցանք, մտածեցինք, մեր հերոս տղաների համար կարելի է այնպիսի մի բան անել, որը հիշարժան լինի։ Առաջին միտքը հենց այն էր, որ մեր ստեղծագործող տղաների ստեղծագործությունները հավաքենք և դարձնենք գիրք, որը բոլորի ընտանիք մտնելով խոսի այս տղաների մասին։ Ես առաջին, որպիսի անաչառ լինեի և սա լիներ արդար բոլորի հանդեպ, զանգահարել եմ բոլոր համալսարանները, պետական և ոչ պետական, և խնդրել եմ ռեկտորներին ինձ տան անուններ զոհված ազատամարտիկների, հերոսների, ովքեր ստեղծագործել են բանաստեղծություններ կամ արձակ գործեր,
Եվ այդ մեկ ամսվա ընթացքում հավաքեցինք այս 11 հերոսների ստեղծագործությունները, որոնց մեջ իհարկե ընտրության հնարավորություն կար, որտեղ շատ էին, ծնողների հետ աշխատած ժամանակ ես շատ ավելի խոր ապրեցի այն ինչ տեղի ունեցել, հատկապես մայրերի, Եվ երկու զգացում, մինչև օրս ես իմ հոգու խորքում տանում եմ, այն հպարտությունը, որ մայրերը, երբ որ ինձ տրամադրում էին իրենց որդիների ստեղծագործությունները, բոլորը, իրենք ասում էին, որ մենք հպարտ ենք, սա ինձ և ճնշում էր, և հուսադրում էր, ու նաև հպարտություն էր ինձ ներշնչում, որ որդե կորույս մայրը, որին որև է մխիթարանք չկա ասելու, նրանք ամբողջապես ապրելով այդ մեծ ցավը կարողանում են իրենց դիմացինին հպարտություն ներշնչել։ Սա կարծում եմ, որ բոլոր հերոս մայրերին է իհարկե բնորոշ, բայց հատկապես հայ մայրերին, հավանաբար դա մեր պատմությունն է մեզ այդպես դաստիրակել։ Գիրքը տվեցինք խմբագրելու բանասիրական գիտությունների դոկտոր Դավիթ Գասպարյանին, գրականագետ, և ամենայն բծախնդրությամբ խմբագրված է գիրքը, և շնորհանդեսը, որ Երևանում արեցինք, Բագրատ Սրբազանի օրհնությամբ լեփլեցուն էր դալիճը, հուզիչ էր, բայց բոլորին փոխանցվեց այն պատգամները, որ թողել են մեր տղաները, որ գնացեք և ապրեք ձեր կյանքը, սակայն մեր կիսատ թողած գործը երբեք չմոռանաք և պարտականություն որպես, ձևակերպեք, բանաձևեք, որ անպայման մինչև վերջ տանելու ենք։ Այս պատգամը ես այսօր էլ բարձրաձայնում եմ, այս գրքում թողած պատգամը, որ այո, այս տղաները դեռ անելիք ունեին, գործ ունեին անելու, և մեզնից յուրաքանչյուրը պարտք ու պարտականություն ունի այդ երազները կատարելու, նրանց երազանքները կատարելու։ Մեկ բան եմ ուզում ընդգծել, որ չգիտեմ, նախախնամությունը հավանաբար այս տղաներին ուղեկցել է, եթե դուք ընթերցեք գիրքը կտեսնեք, որ բոլոր գործերի մեջ կա այդ նախազգացումը, որ իրենք չեն լինելու։ Շատ հետաքրքիր է, բոլորը, այս 11 տղաները, բոլորը իրենց ստեղծագործությունների մեջ կարծեք կանխազգացել են իրենց արագ մահվան այդ գաղափարը զգացել են, բայց քանի որ նաև լույս կա այս ստեղծագործությունների մեջ, այդ լույսը մեզ տանում է շատ ավելի հեռու։ Այդ հեռուն մեր ապագան է Հայաստանի և Արցախի, և մեր հայրենիքը, որ շատ ավելի սրբագործվել է և ավելի թանկ է դարձել հենց այս տղաների արյունով, այդ հեռու տանող լույսը մեզ պարտավորեցնում է, որ մենք երբեք ես տղաներին մենակ չպտի թողենք, ոչ երկնքում, ոչ իրենց հիշատակը։ Գիտեք, երբ որ ցավը շատ խորն է լինում, բարերը շատ տկար են լինում և նվաստ են լինում, նրանց սխրանքները այնքան հզոր են, այնքան մեծ են, որ որև է մեկը, երբ որ փորձում է այս գրքի մասին խոսել կամ տղաների մասին, հերոս տղաների, ոչ միայն գրքում զետեղված, այլ նաև բոլոր այն հերոսների, ովքեր այսօր ֆիզիկապես մեր կողքին չեն, ուղակի որքան էլ պերճախոս են, բարեր են փնտրում, որտև անհնար է այդ հերոսացումը նկարագրել և այդ ցավը նկարագրել։ Թերևս լավագույն տարբերակը պարզապես լրելն է։
Ուզում եմ իմանալ, ինչ տպականակով է այս գրքերը հրապարակվել, ու մասնավորապես հնչող ձայները, եւ արդյոք հնարավոր է ձեռք բերել ովքեր որ հիմա կլսեն, գուցե ցանկություն կունենան, ասեն, որ համազգայինի գրասենյակները եւ Արցախի եւ Երևանի չեն վաճառում գրքերը։ Մենք նվիրում ենք բոլոր նրանց, ովքեր որ հետաքրքրված են։ Տպագրեցինք 1000 օրինակ, բոլոր ընտանիքներին նվիրեցինք 30 օրինակ եւ ավելին, եթե իրենք ցանկացան, նվիրեցինք բոլոր ծնողներին։ Նաեւ դալիճում այդ օրը հյուրընկալված մեր բոլոր հյուրերին նվիրեցինք։ Մենք մեզ հետ, ես ու Հերմինեն մեզ հետ բերեցինք նաեւ այստեղ շնորհանդես անելու համար եւ դարձյալ նվիրեցինք Արցախի պետական համալսարանի ուսանողներին, դասախոսներին, ովքեր որ այդ օրը ներկա էին։ Այս գիրքը, հնչող ձայները, եթե պետք լինի նորից կվերահրատարակենք, խնդիր չի, այսինքն սա մեզ համար այնքան սրբագույն գործ է, բայց այս 11 տղաներով չեմ ուզում սահմանափակվենք, նրանք շատ են, թիվ չեմ ուզում ասեմ, որտեղ դրանք հազարներ են, եւ երբ որ թվի մասին խոսում են, իմ հոգու վրա խոր հետք է մնում։ Գիտակցում ես եւս մեկ անգամ։ Այո։ Այսինքն հնարավոր է շարունակական լինի, եթե մենք ինչու շատ խոսեցինք այս գրքի մասին, որ եթե կան նման երիտասարդներ, որոնց այդ ընթացքում ես չեմ կարողացել գտնել, բնականաբար սիրով մենք նորից երկրորդ գիրքը կունենանք, բայց հունվարից արդեն նախաձեռնել ենք, որ մենք հավաքենք նաև զոված նկարիչների եւ քանդակագործների ստեղծագործությունները, ցուցահանդեսի տեսքով ներկայացնենք հանրությանը, հետո նաեւ ալբոմ տպագրենք, այսինքն ինչ որ հնարավոր է անել, որ անմահ դարձնենք մեր հերոսներին նաեւ այս ձևով, գրքի ալբոմի ձևով, նրանք անմահ են, այսինքն դա բանաձևված է եւ այլևս սակարկելի չի, բայց այս ձևով նրանց ամահությունը ավելի կենթանի դարձնենք, շոշափելի դարձնենք ալբոմներով կամ գրքերով։ Նետիկին Ռուզաննա, նաև ուզում եմ հասցնենք խոսել նախատեսվող ծրագրերի, նախատեսված ծրագրերի մասին, այ ինչով է զբաղվելու երևանյան գրասենյակը համազգայինի, կան արդեն հստակ պլանավորած անելիքներ, նկատի ունեմ նաև 44 օրյա պատերազմի առնչությամբ։ Այո, մենք բազմաթիվ ծրագրեր ունենք իհարկե, այս պահին ես ուզում եմ խոսել միայն Արցախին վերաբերող ծրագրերի մասին, Հերմինեի հետ արդեն մենք ունենք մի մտահղացում, որ Արցախի պատմությանը անդրադառնանք, դիտաժողովի տեսքով կամ գրքի ձևով, դա հետո կյանքը ցույց կտա, բայց արդեն ժամանակն է, որ մենք Արցախի պատմությունը աշխարհին ներկայացնենք։ Չեմ ասում չի եղել մինչև հիմա, անշուշտ եղել են, մեր հրաշալի պատմաբանները գրքեր են գրել, այդ գրքերը թարգմանվել են, ներկայացվել են, բայց գիտեք, պատմական իրավունք տերմին կա, այսպիսի արտահայտություն կա, որ աշխարհը վաղուց օգտագործում է։ Մենք հիմա, այդ որ ասում եմ հիմա պետք է մեր պատմական իրավունքը ամրագրենք եւ դրա տերը լինենք։ Ինչու են ադրբեջանցիները եւ թուրքերը կարողանում, հա, այսքան ինքնավստահ ապրել, որտեղ արդեն իմ ասած պատմական իրավունքից իրենք վաղուց անցել են, ուրիշի պատմությունն են իրենց իրավունքը դարձրել, հա, եւ այսօր մի առիթով ես ասել եմ, Թուրքիայում միլիոնավոր դոլարներ են ծախսվում, որպիսի իրենք էթնիկ ծագմամբ իրենց պատմություն ձևակերպեն, անշուշտ ուրիշի պատմությունն են իրենցը դարձնում, բայց մենք արդեն աններելի է, որ մերի տերը չդառնանք, հատկապես Արցախ աշխարհում։ Արցախում 5000 տարվա պատմական հուշարձաններ կան, եւ մենք աշխարհին պիտի ասենք, որ տեսեք, եթե որևէ ժամանակ ադրբեջանցին կամ թուրքը հանդգնի ասել, որ հա, Հադրութը պատմականորեն մերն է, մենք պիտի ցույց դնենք մեր պատմությունը, որի սկիզբը
համ դեռ միջնադարից եւ ավել սկսած գուցե եւ սկսվում է Արցախով։ Հա, ես չասեմ, չխոսենք պատմական խորքեր չգնանք Ուարտու եւ այլն, բայց 5000 տարվա պատմություն ունեցող Արցախ աշխարը այսօր մենք կարող ենք ուղղակի դարձնել խաղաղարտ այսպես աշխարին ներկայանալու եւ այցեքարտ։ Այսինքն բոլոր ծրագրերը տանում են հենց դրան՝ ներկայացնել Արցախը իր պատմությամբ եւ ինչպես դուք նշեցիք, պատմական իրավունքով։ Այո, գրված եւ չգրված։ Հերմինե Արցախյան գրասենյակի շրջանակում իհարկե անցկացվող ծրագրերին էլ մենք էլի պարբերաբար անդրադառնում ենք, կան նորություններ բացի ազգային պարից, բացի անվճար դասընթացներից հայոց լեզվի 12-րդիների մասնակցությամբ համար, որ կազմակերպվում են։ Անշուշտ հատկապես հիմա, երբ մարտահրավերները շատ-շատ են եւ այդ պարագայում մշակույթով պատերազմելը մշակույթի դաշտում նաև ուժեղ լինելը, առաջատար լինելը, ճիշտ է, հիմա գուցե հիմա առավել եւս, երբ որ արդեն ավելի շատ է հոխորտում Ադրբեջանը այս պատերազմից հետո, մարտահրավերներ այնքան շատ են, որ համազգայինն էլ այդ առումով շատ անելիքներ ունի, թե Արցախում, թե Հայաստանում, թե ընդհանրապես Սփյուռքում, եւ ինչպես տիկին Ռուզան նշեց, հիմա շատ ծրագրեր ունենք, որ նաեւ համատեղ նախատեսում ենք իրականացնել առաջիկայում, չենք ուզում հիմա հաթաթ փակագծերը բացել, բայց դուք առաջիկայում կլսեք, կիմանաք դրա մասին, ամեն ինչ իհարկե Արցախ առանցքում Արցախն է լինելու, Արցախի մշակույթը, Արցախի կրթությունն է լինելու, եւ ոչ միայն դրանք, այդ ծրագրերը ոչ միայն Արցախում են արվելու, այլ առավել շատ նախատեսում ենք նաեւ դրսում դա ներկայացնելու, եւ դուք քիչ առաջ նշեցիք Դավիթ Ղահրամանյանի ցուցահանդեսի մասին, այս ցուցահանդեսը ճիշտ է մեզ էլ առաջին հերթին ասելիք ունի, բայց այն ասելիք ունի դրսի համար, եւ առաջիկայում ներողություն փորձելու ենք այդ ցուցահանդեսը ներկայացնել դրսում, եւ այդ ասելիքը մեր հնարավորությունների չափով տեղ հասցնել դրսում։ Դա աստված որ այն հաջողի, եւ դուք անպայման կիմանաք լսեք դրա մասին։ Այո, մենք այս պատերազմի ընթացքում համոզվեցինք եւս մեկ անգամ, որ մենք մեր սեփական ցավով ենք տապակվում, հա, ու դրսի համար հաճախ այդ ցավը անգամներ, պատիկներ ավելի պակաս է, ավելի տեսանելի է, եւ պարզապես ինչ որ տեսական մի բան է, բայց իրականում այնինչ կատարվում է այդ լուսանկարների միջոցով, գուցե հնարավոր է ավելի հուզեն, ավելի, չգիտեմ, կենտրոնացնեն մարդկանց հենց այդ փաստերի վրա, կոնկրետ որտեղի են ունեցել։ Դա ոչ միայն ցավ է արձարծում այդ նկարներ, այլ դա պատմություն է ներկայացնում, եւ այդ պատմությունը շատ խոսուն է, ու այդ խոսքը, այդ լուսանկարների տեսքով այդ խոսքը պետք է հասանելի դարձնել դրսին։ Լավ, մենք խոսում ենք առանձին ծրագրերի մասին, բայց առհասարակ մտավորականությունը պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո ինչ առաքելություն ունի, ինչ առաքելություն է ստանձնել, որովհետեւ մենք տեսնում ենք մինչ այսօր մենք պարզապես չենք կարողանում թոթափել այն ծանր ապրումները, որ սկսվեց, որոնց սկիզբը դրվել է հենց սեպտեմբերի 27-ին 2020 թվականի, ու մինչ այսօր կարծես չենք կարողանում ուշքի գալ, չենք կարողանում պարզապես թափվել այդ ցավից, որպեսզի կարողանանք առաջ նայել, առաջ քայլել ուղակի, ու մտավորականությունը, կարծում եմ, այստեղ բավական մեծ անելիք ունի, առաջնորդելու առաքելություն ունի։ Միանշանակ ճիշտ եք։ Տեսեք, առանձին մտավորականների մասին չեմ կարող խոսել եւ իրավունք էլ չունեմ, բայց ասեմ, որ համազգայինի երկու գրասենյակները սերտ համագործակցում են ակադեմիայի բոլոր ինստիտուտների հետ տարբեր ձևաչափերով, եւ գիրք հրատարակելու, եւ գիտաժողովներ տարբեր ձևաչափերով,
Եվ վերջերս մենք տպագրել ենք Խրիմյան հայրի գիրքը գրականության ինստիտուտի տնօրենի հեղինակությամբ, եւ սա նույնպես մեր մտահղացումն էր այն իմաստով, որ ժամանակն է Խրիմյան հայրիկի խրատները հենց փոխանցել մտավորականներին, ով ասում էր, որ հատկապես հիմա 21-րդ դարում, եթե այդ գիրքը սիրով ես նաև կփոխանցեմ ձեզ, որ այդ խրատները այսօր նույնքան հնչեղ են եւ նույնքան մեզ համար առաջնորդող են։ Մինչև հիմա, հա, մենք դաս չքաղեցինք, որ աշխարի, հա, կացայից, երկաթյա կացայից չի կարելի հավակնել գնալ թղթե շերեպով ինչ որ բան վերցնելու։ Այս պատերազմը առավել եւս, հա, մեզ այդ դասը պիտի տա։ Եվ ինչու ես խոսեցի պատմական իրավունքի մասին, այդ պատմական իրավունքի տերը հենց մտավորականներն են։ Այո։ Տեսեք, մենք ունենք քաղաքական իրավունք տերմին կա։ Քաղաքական իրավունքի տերը տվյալ ժամանակահատվածի տվյալ երկրի իշխանավորներն են, որոնք սխալական են կամ ոչ, կարող են սխալվել, ձախողվել, ժողովրդին առաջնորդել կամ չառաջնորդել, բայց պատմական իրավունքի տերը մտավորականներն են։ Եվ որ մտավորականները դառնում են իրենց իրավունքի կրողը, մյուս իրավունքը, հա, ուզի թե չուզի գնում են նրանց հետևից։ Այսինքն իշխանավորները պարտավորվում են գնալ մտավորականների հետևից, եթե մտավորականը հայրենիքին տեր է եւ իր զավակներին տեր է։ Եվ այս զավակները մեր զավակները, ովքեր որ իրենց կյանքը դրեցին հայրենիքի զոհասեղանին, մեր բացառիկ տղաները, հերոս տղաները, հա, հիմա սակարկելու ժամանակը չէ սխալի ու ճիշտի։ Հիմա ժամանակն է մեր արժանապատվությունը փրկելու եւ այս տղաներին արժանի լինելու։ Իսկ դա միայն կարող է լինել, եթե մենք դառնանք մեր իրավունքի տերը։ Հուսամ, որ այո, շուտով այս թմբիրից մեզ կօգնեն ուղղակի արթնանալ եւ իսկապես ճիշտ ուղով առաջնորդել։ Շնորհակալ եմ ձեզ, հաջողություն եմ մաղթում հետագա գործունեությանը համազգայինի եւ շնորհակալություն, որ մշտապես նաեւ կիսում եք այդ նորությունները, ծրագրերը հենց մեր եթերում։ Շնորհակալ եմ։ Այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, ես ձեզ սրանով հրաժեշտ եմ տալիս, հետևեք Արցախի հանրային հեռուստատեսության եթերին։